Սահմանադրական դատարանի նախագահ Հրաչ Թովմասյանի փաստաբանական թիմը 3 հրատապ հայտարարություն արեց այն մասին, որ հանրային հեռուստաընկերության լուրերի թողարկման ընթացքում եթեր է հեռարձակվել ՍԴ նախագահ Հրաչ Թովմասյանի վերաբերյալ գեղարվեստական ոճով պատրաստված ռեպորտաժ, որը հանրությանը ոչ հավաստի տվյալների, քրեական գործում եղած չակերտավոր ապացույցների ակնհայտ կանխակալ ներկայացման և անմեղության կանխավարկածի ցինիկ խախտման ցայտուն օրինակ է, փաստաբանական թիմը հայտարարել է, որ գործողություններ է ձեռնարկելու իր պաշտպանյալի խախտված իրավունքների վերականգնման ուղղությամբ, իսկ այսօր առավոտյան վարչապետ Նիկոլ Փաշինյանը նույն այդ ռեպորտաժը հրապարակել է իր Facebook-յան էջին կից գրառմամբ. Հրաչ Թովմասյանը չի կարող լինել ՍԴ նախագահ և որևէ կապ ունենալ ՍԴ-ի հետ։ Բարի օր, 5-րդ ալիքի ուղիղ եթերում աշխատանքն է սկսում օրագիրը, լսենք մյուս նորությունները։ Հրապարակը գրում է դեռևս անցած տարվա հոկտեմբերին ազգային ժողովը լսումներ էր հրավիրել Հյուսիսային պողոտայի գործով։ Մի քանի ժամ տևած լսումների ընթացքում հիմնականում մեղադրանքներ հնչեցին Ռոբերտ Քոչարյանի հասցեին, իսկ ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը հայտարարեց, որ լսումների ձայնագրությունները ուղարկելու են իրավապահներին գործեր հարուցելու։ Թերթը տեղեկացրել է, որ ԱԺ նախագահի գրասենյակը միայն օրերս է դատախազություն ուղարկել այդ ձայնագրությունները, կիցգրությամբ, որ ուսումնասիրեն և եթե կան հիմքեր, ապա ընթացք տան դիմումներին։ Սակայն թերևս Հյուսիսային պողոտան այլևս ակտուալ չէ, քանի որ նոր շունչ են տվել Պողոս Պողոսյանի և հոկտեմբերի 27-ի գործերին, որոնք կկարողանան թեքել Քոչարյանի դեմ, գրում է թերթը։ Իր էությամբ ու գործողություններով իշխանությունն ինձ վերադարձրեց քաղաքականություն, իսկ անազատության մեջ պահելով ինձ հաջողությամբ դարձնում է իր ապաշնոր կառավարմանը դիմակայելու խորհրդանիշ։ Ճակատագիրը ժամանակին ինձ հնարավորություն տվեց առաջնորդել Ղարաբաղի անկախության համար պայքարը, որը խորհրդանշում էր ազգային ինքնագիտակցության վերածնունդը։ Երբ շարժումը նոր էր սկսվել, ինձ հրաշքով հաջողվեց խուսափել ադրբեջանական բանտից։ Ճակատագրի հեգնանքն այն է, որ ինձ ազատությունից զրկելով մեր իշխանությունը այսօր լրացնում է այն, ինչ ժամանակին չհաջողվեց ասերիներին։ Երևան թդեի հարցերինի պատասխան ասել է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Պատմությունը գիտի բանտերից հաջող քաղաքական պայքարի շատ ոգեշնչող օրինակներ, հավանաբար ինձ վիճակված է շատ կարևոր դեր խաղալ երկիրը մեր ազգային ինքնությունը քայքայող արատավոր իշխանությունից ազատելու գործում, նշել է նա։ Հարցին, թե կարող է արդյոք իր կողմնակիցների պայքարը վերաճել քաղաքական շարժման և այդ հարցում ինչ դերակատարություն կարող է ունենալ, Աղվան Վարդանյանի կողմից համակարգվող հանձնախումբը երկրորդ նախագահը պատասխանել է։ Դա միանգամայն հնարավոր է, մարդկանց համոզմունքն իրենց իրավացիության մեջ և պայքարի ու զրկանքների պատրաստակամությունը կարևորագույն պայման է ցանկացած քաղաքական պայքարի համար։ Նման մարդիկ մեր ճամբարում շատ են, համատեղ աշխատանքը մարդկանց մոտեցնում է, թիմային զգացողություն է ձևավորում։ Միավորվելով կազմակերպչական կառույցում նրանք դառնում են իրական քաղաքական ուժ, ստեղծված կոմիտեի վերաֆորմատավորումը քաղաքական միավորի միայն տեխնիկայի հարց կդառնա, եթե իհարկե նրանք դա ցանկանան։ Քրեական գործի ու ընդհանրապես դատական գործընթացի հետ կապված իրավիճակը ցույց է տալիս երկրի դատաիրավական համակարգի ամբողջական կոլապսը, արդարադատության հասնել այնտեղ, որտեղ դրանը շույլն անգամ չկա, կարող է ինչ-որ պահի անիմաստ թվալ, ուստի չի կարելի բացառել նրանց ակտիվ մասնակցությունը քաղաքական շարժմանը, երկրում սահմանադրական կարգը վերականգնելու համար, շեշտել է Քոչարյանը։ Երկրորդ նախագահը պատասխանել է նաև 5-րդ ալիքի սեփականատեր Արմեն Թավադյանի կալանավորման վերաբերյալ հարցին։ Սա ճնշում է ազատ մամուլի նկատմամբ, թե բռնաճնշումներ ձեր ընկերների ու կողմնակիցների հանդեպ, ի պատասխան նա նշել է. «Անկասկած արկա է երկու գործոնի համադրություն. նրանք մարդկանց չափում են իրենց չարչիական արշինով. Թավադյանը հարուստ կենսագրության տեր է, ԼՂՀ կայացման գործում մեծ վաստակ ունի և վստահ եմ, որ նա արժանապատվորեն կհաղթահարի ցանկացած զրկանք»։
168 ժամը գրում է, կիսապատերազմական վիճակում գտնվող երկրի վարչապետը կարողանում է իրեն այնպիսի շռայլություններ թույլ տալ, ինչպես օրինակ 20-ից 30 րոպե զուգարանների խնդրի մասին խոսակցությունը կամ խանութում վաճառվող թթվասերի տարայի գույնի մասին քննարկումը։ Նույն այդ երկրի ղեկավարը իրեն թույլ է տալիս այնպիսի անլրջություն, ինչպես օրինակ վարունգի կամ ողկի արտահանման ցուցանիշների հրապարակումը որպես կառավարության ձեռքբերում։ Նույնիսկ չենք խոսում այն մասին, որ տարածաշրջանային արտաքին քաղաքական լուրջ մարտահրավերներ, տնտեսական խնդիրներ ունեցող երկրի ղեկավարը պարզապես չի կարող, անթույլատրելի է, որ սոցիալական ցանցում Facebook-ում անընդհատ գրառումներ կատարի, լայվ մտնի, փաբերում երեկոներ անցկացնի, կոմենտներ կարդա։ Ահա այդ նույն երկրի վարչապետը ազգային անվտանգության ծառայությանը սատանաների հետ համագործակցողներին հայտնաբերելու հանձնարարական տալուց հետո իրեն թույլ է տալիս ոստիկանությանը հրահանգել կրկես կազմակերպել Երևանի կենտրոնում, հետո էլ իշխանական քարոզիչներին հրահանգում է քննարկումներ ծավալել այն մասին, որ դա արել է ոստիկանությունը ինքնագլուխ ի հեճուկս վարչապետի։ Արձանագրելով, որ տեղի է ունենում ամեն ինչի ու բոլորի հետևողական արժեզրկում, թերթը նշում է. «Մենք գործ ունենք ոչ միայն պետության վախճանի, այլև հասարակության ախտավորման սպառնալիքի հետ ու հորդորում մտածել այս մասին լայվերից ու կարգին հաղորդման սքեչերից ազատ ժամանակ իհարկե»։ Օրագիրն է եթերում, իմ հյուրը այսօր Կարեն Բեկարյանն է, քաղաքագետ։ Շնորհակալ եմ պարոն Բեկարյանի հյուրավերն ընդունելու համար։ Ես ներկայացրեցի, թե ինչ է տեղի ունենում սահմանադրական դատարանի նախագահ Հրաշտովմասյանի շուրջ, գուցե հենց այս րոպեներին նոր զարգացումներ են տեղի ունենում այս ֆոնին, երեք մեկնարկեց և շուրջ 7 ժամ տևեց Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը Ժնևում, դրանից առաջ նրանք հանդիպել էին առանձին-առանձին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ և հայտարարվեց, որ հանդիպումը շարունակվելու է նաև այսօր, սա աննախադեպ է նախ այսքան երկար տևելու առումով, և մենք չգիտենք, թե ինչ է քննարկվել այդ 7 ժամերի ընթացքում։ Երկու թեման էլ հաստատ ունի անդրադառնալու և փակագծեր բացելու անհրաժեշտություն, թե այն ինչ կատարվում է Հրաչ Թովմասյանի շուրջ և սահմանադրական դատարանի, թե այն ինչ ունենք այսօր Ժնևում։ Չգիտեմ, որ հերթականությամբ սկսենք երևի, սկսենք Ժնևից, ուրեմն տեսեք, մի կողմ անգամ դնելով տևողությունը հանդիպման, մենք այսօր պիտի փաստենք, որ արտգործնախարարը մեկնել է այդ հանդիպման բավականին բարդ իրավիճակում, անգամ եթե ինքը դրա մասին ոչ մի բարդ չասի կամ չխոսի, ելնելով իր բարդքից կառավարության անդամ լինելուց, իրատերության ղեկավար լինելուց և այլն, հա՞։ Ինչի հետ է կապված այս բարդությունը, ուրեմն ընդամենը օրերի տարբերությամբ Կապանի ասուլիսի ժամանակ աննախադեպ հանդես եկավ վարչապետը, այսինքն արեց այնպիսի քայլեր և գործողություններ իր խոսքով, ելույթով, որոնք որևէ կերպ ոչ մի նորմի մեջ չեն մտնում, ոչ իրավական, ոչ քաղաքական, ոչ էթիկական, ոչ բարոյական, որևէ կերպ չեն մտնում, հա։ Իդեպ այստեղ կա զուգահեռ, հա, ձեռագիրը նույնն է, այսինքն պատվիրում ես ինչ-որ մեկը հոդվածա տպում, այդ հոդվածի վրա հենվում ես, սարքում ես մի հատ պատմություն, այսինքն ոնց որ երեք հանրայինի համապատասխան ռեպորտաժներ, սահմանադրական դատարանի հետ կապված, սա էլ լրատվամիջոցում տպված նյութներ, կապված ստացած չակերտավոր, ասենք, ժառանգության հետ նախորդ իշխանությունից այն։ Ինչ տեղի ունեցավ, փորձենք հասկանալ, հա։ Այսինքն, մենք այսօր ունենք իշխանություն և ունենք վարչապետ, որը Արցախյան հիմնախնդրի կարգավորման գործընթացում չունի որևէ դիրքորոշում, չի էլ ուզում ունենալ, չի ուզում ստանձնել որևէ պատասխանատվություն։ Այսինքն նա հնարավոր և անհնար բոլոր եղանակներով իր վրայից այդ պատասխանատվության, պարտավորության բեռը ուղղակիորեն շեղում է տարբեր ուղություններով, հա։ Կապանյան ասուլիսի ժամանակ շատ պարզ հասկանալի էր, որ հերթական անգամ ինքը այդ բեռը մոռացավ, որ ինքը բանակցողն է, որ Հայաստանի Հանրապետության կոնֆլիկտի կողմ է, ինքը այդ բեռը որոշեց ուղղակիորեն շփոթել Արցախի վրա, անդրադառնալով, որ անգամ սպասվող ընտրություններին նախագահի թեկնածուները թող, ես պահանջում եմ, թող իրենց կարծիքը, այո, արտահայտեն, ասեն և այլը և այլը, այսինքն լավ, ենթադրենք նրանք իրենց կարծիքը ասեցին, որոշ մասը ասեց իրենց կարծիքը, հա, իսկ քո կարծիքը ո՞րն է։ Այսինքն մենք մի կողմից գործ ունեինք բավականին լուրջ
manipulativ կեղծիքի հետ, այսինքն ինչ է նշանակում, ինչ որ լրատվամիջոց տպել է եւ նախորդ իշխանությունը դրան քանի որ չի արձագանքել, չի հերքել, դու գլխավոր բանակցողն ես, դու չգիտես ինչ կա սեղանին, ինչի շուրջա պրոցեսը գնում։ Ես պաշտոնական փաստաթղթերից։ Իհարկե, դու դա ճշտում ես ինչ որ լրատվամիջոցի հրապարակածից ու վաճառում հանրության վրա, ասենք, հասկանում եք, մենք աբսուրդի հետ գործ ունենք բառացիորեն։ Այսինքն, եւ այդ էժանագին կրկեսով միտում կա միանգամից իր տրամաբանությամբ, հա, մի գնդակով մի քանին ապաստակ խփելու։ Այսինքն, պարտներները, գործընկերները, բանակցային գործընթացի, հիշեցնեմ, ուրեմն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 3 մշտական անդամ, հա, հիշենք էլի, այսինքն նրանցից ոչ մեկը այնքան խելքը չունի, այնքան պատկերացումը չունի եւ այլն, ու չի հասկանում ինչ ես անում, հա։ Այսինքն, փորձում ես ընդդեղից ինչ-որ բան բերել, ցույց չտալով, որ դու ես բերում, հղվում ես լրատվամիջոցի վրա, որ վաղը չասեն ինչ ես անում, այն կեր, բա ուր մնացին մեր պայմանավորվածությունները, էթիկայի նորմերը եւ այլը եւ այլը։ Եվ մյուս կողմից էլ հանրությանը կարծես ինքը չի մեղադրում, ինքը հենվել է ինչ-որ լրատվամիջոցի վրա, հա։ Բայց այս ամենից բացի ինչ եմ ասում, կրկես ինքը էժանագին է, ոչ մի նոր բան չկա։ Այսինքն, դու սկսում ես ցիտել մադրիդյան սկզբունքները, մինչև այդ դու նախապատմության վերաբերյալ, պատմության վերաբերյալ կոնֆլիկտի կարգավորման Ալիևի հետ անդադար խոսակցություններ էիր անում, այսինքն այդ դու ցիտում ես կետեր, որոնք ուղղակիորեն համանախագահ երկրների ղեկավարների կողմից գաղտնազերծվել էին Լակվիլայից սկսած, Մոսկո, Կալասկո, այսինքն մի կողմից ընդհանրապես նորություն չկա, մի կողմից այդ նորություն չեղաստեղը, ուրեմն մի բաժակ ջրի մեջ փոթորի կա արվում, հիմար վիճակ ստեղծելով բանակցային գործընթացի հերթական ռաունդից առաջ, եւ այս պարագայում ու պայմաններում արտգործնախարարը գնացել է բանակցել։ Եվ ինչն է հետաքրքիր, պարոն Բեկյան, վարչապետը հայտարարում է, որ այս պահին որևէ փաստաթուղթ չկա բանակցային սեղանին, նա ըստ էության մերժում է մադրիդյան սկզբունքները, բայց պաշտոնապես չի մերժել, ես էլ ասեմ։ Անհատի նման զրուցած հայտարարությունները։ Տեսեք ինչ է ստացվում։ Ուրեմն փորձենք ստեղ այդ միանգամից կամուրջնել, հա, ազգալ։ Ուրեմն սահմանադրությամբ լիազորությունները, որոնք ի պաշտոն է իր վրա են, նա այսօր չի իրականացնում, որպես երկրի գլխավոր բանակցող, որը պիտի ունենա դիրքորոշում եւ պիտի ունենա ռազմավարություն, մարտավարություն եւ այլ բանակցային գործընթացում, նա դա չի իրականացնում։ Ես ընդամենը հիշեցնում եմ, միշտ այդ սեղանի շուրջը ինչ-որ լուծում էր փնտրում, որ բերեր, փորձում էր ընդունելի լուծում էր խոսքը, փորձում էր ես կարող եմ անգամ լայվ մտնել բանակցություններից եւ այլը, այսինքն արդեն ծիծաղելի էլ չի։ Հիմա հերթական անգամ այդ պատասխանատվության իրավիճից ցենց հերացումը ուղղակիորեն պատվիրակումը տարբեր ուղություններով, բայց այն դեպքում, երբ որ սա իր իրական պարտավորությունն է, մյուս կողմից իրականացնում է գործողություններ, որի լիազորությունները չունի ընդհանրապես, որն էլ արդեն իր էությամբ, սա ոչ թե բարոյական դաշտում ենք, իրավական դաշտում ենք արդեն։ Դե եթե պաշտոնատար անձը սկսում է իրականացնել գործողություններ, որը չի մտնում իր լիազորությունների մեջ, այսինքն այն ամենը, ինչ վերաբերում է սահմանադրական դատարանին, հա, ի՞նչ է սա։ Այսինքն մենք այսօր որպես երկիր մեր ժողովրդավարության ինչ աշճան որ ունենք, ինչ չափ որ ունենք, միգուցե դա իդեալը չէր եւ այլը, հա, մենք այդտեղ անկունչ ենք արցանագրում, մենք գահավիժում ենք, որովհետեւ մարդը այսօր գործադիր իշխանության ղեկավարը բացահայտ ճնշում է դատական իշխանության եւ սահմանադրական դատարանին ամեն օր դրա տակ իր ստորագրությունը դնելով եւ հղում անելով այդ ռեպորտաժին, որի մասին հաղորդման սկզբում ես խոսեցի, փաստորեն վարչապետը արդեն անթակույց նաեւ մասնագետների գնահատմամբ ուղերձ է հղում իրավապահ մարմիններին, արդեն սոցցանցում խոսվում է, որ սա կարծես հրահանգ է առաջիկայում ՍԴ նախագահի հնարավոր կալանավորման ձերբակալման։ Հանրային ռեսուրսը անում է գործողություն, որը որևէ կերպ ոչ թե ընկալելի չի, վաղը դրա համար պատասխան են տալու։ Եվ նշեմ, որ հաստաբանը Հրաչ Թոմասյանի արդեն հայտարարել է, որ սահմանադրական սկզբունքների խախտման, հիմնարար իրավունքների կոպիտ ցինիկ ոտնահարման մասին խոսելն ավելորդ է, գործ ունենք սահմանադրական կարգի տապալման եւ սահմանադրական դատարանի յուրացման առերևույթ հանցակազմի հետ։ Դե ես ասում եմ, իրավական դաշտում ենք։ Այսինքն
չկա դատարանում գործի ավարտ դատարանի վճիր։ Նույնիսկ մեղադրական հաստատված չէ, այսինքն սկսված դատական գործընթաց անգամ։ Դատախազությունը չի հաստատել գործող մեղադրանքը։ Ո՞նց է այսքան ինֆորմացիա տրվում, սա մի հարց է։ Ո՞նց է հանրային հեռուստատեսությունը, ի դեպ, հանրային հեռուստատեսություն, ինչ որ մասնավոր ալիքեր չի։ Ներողություն, իմ ասած գործով խոսքը ՍԴ լիազորությունների յուրացնելու մասով, մեղադրանքը դեռ հաստատված չէ։ Այս դեպքում Հրաչ Թովմասյանին վերագրվող չարաշահման մասին է խոսքը։ Չէ, կապ չունի։ Այսինքն նա ոնց է տրամադրում ինչ որ ինֆորմացիա, սա ոնց է այդ ինֆորմացիան վերցնում միակողմանիորեն հանրությանը որպես վերջի ճշմարտություն մատուցում, չու չգիտեմ իբրև թե դոկումենտալ բաների ներքո, բայց որից ոչ մեկի ապացույց չկա։ Նա խախտում է ամերիկյան կանխավարկած, իհարկե խախտում է։ Եվ նախաքննական անօրինական պիարը իրականացնում կողմերից մեկի այս պարագայում հնարավոր մեղադրող կողմի, չունի պաշտպանողական կողմից, պաշտպանական կողմից որևէ բան իր ամեն ինչում, հա։ Եվ ասում եմ, ես ցինիկ ձևով էս բոլոր ոտնահարումները տեղի առնելու ընդհանրապես իշտակ ունենալով մեկ խնդիր, հա՝ բացահայտ ուղակի ճնշում դատական իշխանության վրա, այս դեպքում իդեմս սահմանադրական դատարանի։ Այսինքն սա արդեն իրավիճակ է, որ վաղը մյուս օր ինքը ապահովողական դաշտի որևէ խնդրեմ չի ունենալու։ Այսինքն մարդիկ արդեն մտնում են հանցագործության ինչ-որ շղթաներ, որոնք ուղղակիորեն իրենք տակ ինքնախոստովանական ցուցմունքով ստորագրում են։ Եվ լավ, ուր են գնում։ Եվ նպատակը ո՞րն է։ Այստեղ շատ էական հարց կա, լավ, երկիրը գնորում է, բայց նպատակը ո՞րն է։ Շատ է բարձրացում։ Ի վերջո ո՞րն է ձեր կարծիքով իր հարցազրույցում մի քանի տարբերակի մասին խոսեց նույն Հրաչ Թովմասյանը, կոնվենցիաներից մինչև Արցախի խնդիր։ Սեփական առաջինը, սեփական հանրության, կներեք այդ բառը պիտի օգտագործեմ, հիմարացում հանրության մինչև այդ հաջողած հիմարացած սեգմենտի հիմարացվածության շարունակություն։ Ամեն անգամ ներարկելով այնպիսի դոզայի ապուշություն, որ այդ դոզայի վրա սեփական օրերը երկար են, սա առաջի խնդիրն է, հա։ Երկրորդ խնդիր՝ ուշադրության շեղում ավելի էական օրակարգերից։ Այս պարագայում ուշադրության շեղում անմիջականորեն Ժնևից, այո, ուղղակիորեն ուշադրության շեղում Ժնևից։ Այսինքն մենք գտնվում ենք մի դաշտում, երբ որ իշխանությունը և անձան վարչապետը իր սահմանադրության պարտավորված լիազորությունները իրականացնելու փոխարեն ես զբաղվածա չգիտեմ ինչով։ Այսօր արդեն այդ կեցվածն ու պահվածքը անգամ իրեն հարգող լրատվականի գլխավոր խմբագրի պահվածք չի արդեն, ուր մնաց վարչապետին։ Ցավոք, այսինքն մենք հասել ենք մի հատ ինչ որ շեմի կամ հասել ենք ինչ որ մակարդակի, որը արդեն գնահատականներ տալը մնալով նորմալ քաղաքակիրթ բառակազմի մեջ դառնում աննկարագրելի։ Մասնագիտական շրջանակները ցավոք այս մասին տևական ժամանակահազանգում էին, պարոն Բեկարյան, եւս մի քանի նորություն լսենք եւ վերադառնանք զրույցին։ Փաստը գրում է սահմանադրական դատարանի շուրջ զարգացումները նորանոր գուներանգներ են ստանում գրեթե ամենօրյա ռեժիմով։ Փաստն այն է, որ իշխանությունները բացահայտ հայտարարում են, որ ամեն ինչ անելու են ՍԴ նախագահ Հրաչ Թովմասյանին այդ պաշտոնից հեռացնելու և սահմանադրական դատարանի մյուս դատավորներին լիկվիդացնելու հարցում։ Օրեր սել Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, թե ՍԴ-ի շուրջ ստեղծված ճգնաժամը շուտով կհանգուցալուծվի, դեռևս չմարսած Վահե Գրիգորյանի ստեղծած բոլոլան և այդպես էլ չհասկանալով, թե ի վերջո ինչով է նա զբաղվում ՍԴ-ում, բացի աշխատավարձ ստանալուց և երկարաշունչ բոցավար նամակներ գրելուց։ Իշխանությունները հիմա էլ իրար են խառնվել ՍԴ մյուս անդամներին փոխելու թեմայի շուրջ։ 13 տեղեկություններ են հասել, որ իշխանություններն արդեն իսկ ներքին կարգով որոշել են սահմանադրական դատարանի մյուս 7 դատավորների տեղերի համար քաստինգ անցկացնել։ Չնայած ՍԴ դատավորները հստակ արտահայտվել են, որ վախաժամ թոշակի չեն գնալու, ընկրկելու իշխանությունների տոտալ ճնշումների դեմ, այդուամենայնիվ իշխանության կուլիսներում սկսել են նոր թեկնածուների կոնկրետ անուններ շրջանառվել, գրում է Թերթը։
հրապարակը գրում է ԲՀԿ ղեկավար Գագիկ Ծառուկյանը, տևական ժամանակ գտնվում է իշխանության խոշորացույցի տակ։ Քրեական գործեր են հարուցվում նրա ընկերության տնօրենի նկատմամբ, ստուգումներ անում բիզնեսներում, սակայն տեղեկություններ կան, որ իշխանությունը ավելի կոշտ գործիքակազմ է պատրաստվում կիրառել ընդդիմադիր ուժի ղեկավարի նկատմամբ, հաշվի առնելով, որ երկրում նոր քաղաքական գործընթացներ և իշխանության նկատմամբ դժգոհություն է հասունանում։ ԲՀԿ առաջնորդը թերևս կանխազգում է այդ հեռանկարը և պատահական չէ, որ երեկ, չնայած ազգային ժողովում նիստ չկար, նա եկել էր խորհրդարան լրագրողների հետ ճեպացրույցում հատուկ շեշտել, որ անթույլատրելի է համարում ընտանիքներին քաղաքականության մեջ ներքաշելը։ Ես կցանկանամ քաղաքական բոլոր գործիչներին խորհուրդ տալ, որ երբեք ու երբեք անձնականը չխառնեն քաղաքականության մեջ, մեջբերում է թերթը։ Փաստը գրում է Հայաստանում տեղի ունեցած իշխանափոխությունից հետո իշխանության սատելիտների ու իշխանամերձ շրջանակների կողմից տարբեր առիթներով քննադատվում է այն հանգամանքը, որ մի շարք առանցքային պաշտոններում շարունակում են մնալ այսպես կոչված նախկինները։ Թերթի տեղեկություններով վերջին շրջանում իշխանության ներսում շրջանառվում է կենտրոնական ընդդրական հանձնաժողովում հիմնավոր փոփոխությունների թեման։ Բոլոր ժամանակներում հենց այս կառույցն ու նրա ղեկավարն էին դառնում հանրային դժգոհությունների ու բողոքի ակցիաների թիրախ, նկատում է թերթն ու շարունակում. Ըստ լուրերի, իշխանությունները ԿՀ-ում փոփոխությունները ցանկանում են իրականացնել հենց այս փուլում, քանի որ այս ընթացքում առանձնապես ակտիվ ընդրական գործընթացներ չկան և հանգիստ կարելի է թարմացումը կատարել։ Օրագրին է եթերում պարոն Բեկարյան, այն ժամանակ, երբ տեղի էր ունենում համանախագահների և արտգործնախարարների հանդիպումը, իսկ ապա նաև երկկողմ հանդիպումը, մենք տեղեկություն ստացանք, որ Միացյալ Նահանգների դեսպանը Բաքվում հանդիպել է այսպես կոչված ադրբեջանական համայնքի ներկայացուցիչների հետ, և ցավոք սա համանախագահող երկրների դեսպանների առաջին կոնտակտը չէ այդ համայնքի հետ։ Սա ինչ կարևորություն ունի և ինչ ռիսկեր է պարունակում։ Եկեք, շատ են իրականում ռիսկերը, բայց հիմնականներին և գործընթացի հիմնական երկուողությանը անդրադառնանք։ Առաջինը, վարվող տկարամիտ, ապաշնոր քաղաքականության արդյունքում այսօր կա այսպիսի տենդենց, այսպես կոչված Ղարաբաղի ադրբեջանական համայնքի հնարավորինս լեգիտիմացման և նրա սուբյեկտայնություն հաղորդելու։ Եվ երեք համանախագահ երկրներն էլ դրան ունեն իրենց մասնակցություն։ Այսինքն, եթե Ռուսաստանի Դաշնությունը դրան անդրադարձավ Լավրովի մակարդակով, ուրեմն Ֆրանսիայի Պարագայում հանդիպում նույն այդ համայնքի, այսպես կոչված համայնքի ղեկավարի հետ, և հիմա, հենց հիմա, այս օրերին, երեք Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը Ադրբեջանում նորից հանդիպում այդ համայնքի հետ, հա։ Այսինքն, սա մի կողմից այդ անհերատես քաղաքականության արդյունքն է, չկա տեղ քաղաքականություն ուղղակի, հա։ Եվ երկրորդը, բնականաբար, նաև սա ինչ-որ իմաստով ապտակ է պահվածքի և կեցվածքի համար։ Այսինքն, որովհետև այստեղ երկու բան իրարգում արվում է, թե տենդենսը, որ այդ տենդենսը կար, բայց թե երրորդ երկրի կողմից ընտրված ժամանակը, հենց բանակցությունների օրը, զուգահեռ և այլը, հա։ Սա ինչ-որ իմաստով կապանի պատասխանն է, ինչ-որ իմաստով սա կապանի պատասխանն է, հա։ Սա ռիսկեր ունի իր մեջ փոխելու ձևաչափը։ Սա իր մեջ պարունակում է բազմաթիվ ռիսկեր, որը հավատացեք, մի հաստատ մի առանցին հաղորդման թեմա է։ Այսինքն, Ադրբեջանի տարիներ ի վեր չարչարանքը, աշխատանքը, այս միջհամայնքային ձևաչափին ինչ որ կյանք տալու, ինչ որ ձևով միջազգային ընկալմանը հասցնելու և այլը, և այլը, և այլը, հիմա Ադրբեջանը դա սկսում է հաջողել։ Սկսում է հաջողել, հիմա հեշ կապ չունի այս ընթացքում, որ դրա մասին չխոսվի, էլի ում ասֆալտին կպարկասնեն, ու ինչ կանեն, ու սկան, դրանից իրողությունը չի փոխվում, ես ուզում եմ մեր հանրությունը մի բան պատկերացնի, եթե մեր միտքը շեղում են ինչ-որ տխմարության վրա, դրանից իրողությունը չի փոխվում։ Եվ այդ իրողությունը ինչ որ պահի բումերանգով տալու է մեր ճակատին, այսինքն այս դեպքում որպես պետություն, որպես հանրություն և այլը, որտեղ մեր համար մեկ կարևորության խնդրում, որ իր մեջ ունի անվտանգային ահավոր մեծ կոմպոնենտ, հա, բաղադրիչ, մենք այսօր ունենք այս վիճակը, շատ պարզ, մենք այսօր ունենք այս վիճակը, այստեղ է ամբողջ, լեմ ասում, բար չեմ գտնում ասելու, սա արդեն տրագեդիայի է վերածվում։ Հուսանք, պարոն Բեկարյան, որ ձեր ահազանգերը լսելի կլինեն, հուսանք։ Ես արդեն դրա վրա էլ հույս չունեմ, որովհետև այս նույն համայնքների խնդիրը շատ նուրբ, շատ հանգիստ,
հուշելու ձևով, բացատրելու ձևով, անում ենք արդեն տարուց ավել, բայց մենք գործ ունենք ինքնահավան իշխանության հետ, ոչ կոմպետենտ և ինքնահավան, որը անգամ կողքից ինչ-որ բան լսելու, հաշվի առնելու և այլ ունակությունը չունի։ Ես առիթ ունեցել եմ, ասել եմ, սա փակ աչքերի, փակ ականջների քաղաքականությունը։ Եվ մենք ամեն անգամ դրա արդեն ինչ-որ ավելի վատ տարածած հանգրվանի հետ որպես փաստ ենք գործունենում։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Բեկարյան, մեծ հատկացված եթերաժամը սպառվեց, մեջբերեմ 168 ժամից ամերիկացի համանախագահ, նախկին համանախագահ Մեթյու Բրայզայի դիտարկումը կապված վարչապետի Կապանյան հայտարարության հետ։ Բրայզան ասել է, ես չգիտեմ թե ինչու, բայց քայլ առ քայլ վերջին 10 ամիսների ընթացքում Փաշինյանի կողմից հնչող հայտարարությունները ոչնչացնում են այն առաջընթացը, որը ձեռք էր բերվել համանախագահների, նախագահների կողմից վերջին 15 և ավելի տարիների ընթացքում, ըստ Բրայզայի մադրիդյան սկզբունքների վերաբերյալ Փաշինյանի հայտարարությունները ցույց են տալիս, որ կամ վարչապետ Փաշինյանը չի հասկանում, ինչ են իրենցից ներկայացնում այդ սկզբունքները, կամ նա տեղյակ է և որոշել է ոչնչացնել այդ գործընթացը։ Օրագիրն այսօր այսպիսին էր, սպասեք մեզ վաղը 5-րդ ալիքի ուղիղ եթերում առավոտյան 11-ին։